Երեկ Եգիպտոսում գիշերը Նիկոլ Փաշինյանը հանդիպում է Դոնալդ Թրամփին։ Շատ պատահական։ Արա, ես ինչի պիտի անընդհատ այդ իսպանական ամոթը ապրեմ։ Գնացել է, ասում է. «Բարև ձեզ, պարոն Թրամփ, ես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն եմ, ինձ հիշում եք»։ Ասենք, ես չգիտեմ աշխարհում էլի ինչ որ մի հատ երկիր, որի ղեկավարը այսենց նսեմանա։ Նայեք։ Thank you very much. Prime Minister of Armenia, you remember? Thanks to you. God bless you. And now Ձյաձյա ջան, բարև։ Ես Հայաստանի վարչապետն եմ։ Դուք գլուխ էիք գովում սաղ թիմով։ Թրամփը, ես Թրամփի WhatsApp-ի համարը ունեմ, էս կողմ, էն կողմ։ Արա, Թրամփը դաժե քո անունը չի հիշում։ Նույնիսկ չճանաչեց քեզ։ Գնացել ասում է. «God bless you, God bless you, շնորհակալություն, որ դուք կաք, պարոն Թրամփ, God bless you»։ Սա խեղկատակություն է։ Սա նույնիսկ մանկապարտեզ չի, սա խենթանոց է։ Քանի ամսեկան եղավ այն A4 ֆորմատի խաղաղության թուղթը։ 2.5։ Ամոթ է։ Ես իրոք ամաչում եմ ձեզանից։ Բոլորիցդ։ Էլ Ալբանիայի վարչապետ, էլ ես իմ Կոնգոյի դեսպան, էլ ով ես դու վերջապես։